Բարև ձեզ, դուք Կիրանցից ուղեկցում եք այս երթը, այս պահի դրությամբ ինչպիսի տրամադրություններ են այնտեղ։ Որտեղ։ Ոսկե պարկ, Կիրանց, Տանուշում։ Այնտեղ տրամադրությունները շատ, այսպես ասած, սահմանին կապված դրական չեն, բայց շարժման ընթացքի հետ կապված դրական են։ Եվ ճիշտ է, ցավալի է այն աղետը, որը որ կա, որը որ այսօր ունենք Լոռու մարզում եւ Տավուշի որոշ հատվածներում, բայց այդ աղետը ապացուցեց, թե այս պայքարի նպատակը, այսինքն ճանապարհի եւ ճանապարհի անվտանգության պահպանման նպատակը որքան կարեւոր է եւ որքան թույլ զարգացած են մեր ճանապարհային ենթակառուցվածքները, հետեւաբար եղածը պահպանելը խիստ կարեւոր է ու դրանում ցավալի դեպքով համոզվեցինք, բայց եւս մի անգամ համոզվեցինք դրանում, որ մեր նպատակները արդար են։ Շնորհակալ եմ։